Jelöl Tiamas. Հարգելի նախագահող, շնորհակալություն, հարգելի պատգամավորներ, նիստին հետևող հարգելի քաղաքացիներ, որպես մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը, պաշտպանի թեկնածուի դերում հանդես գալու այս առաջարկության համար, այնուհետև նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել ազգային ժողովի մյուս երկու խմբակցություններին, որպես թեկնածու, թեկնածուի դերում մեր ունեցած հանդիպումների համար, որոնք տեսանելի պատկեր ստեղծեցին մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանության վերաբերյալ պատգամավորների մոտեցումների իրավիճակի վերաբերյալ նրանց գնահատականների, ինչպես նաև որոշակիորեն հստակեցրեցին պաշտպանի մանդատի վերաբերյալ պատգամավորների պատկերացումների և ակնկալիքների վերաբերյալ։ Նշեմ նաև, որ անկախ որևէ ելքից մեծ պատիվ եմ համարում պաշտպանի թեկնածուի կարգավիճակում այս առաջադրումը։ Այսպես, թույլ տվեք, հարգելի պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ներկայացնելու որոշ հարցերի վերաբերյալ պատկերացումներս։ Մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը զարգացման տպավորիչ ուղի է անցել, ու կարծում եմ, որ շատերը կհամաձայնեն, որ այսօր պաշտպանի ինստիտուտը իսկապես կայացած հաստատություն է, որն իրականացնում է մարդու իրավունքների պաշտպանության և ժողովրդավարական հակակշռի առաքելություն։ Պաշտպանի հաստատության զարգացման ու հեղինակության մասին են վկայում նաև հանրային կարծիքի հարցումները, բացի այդ կարևոր է նաև արձանագրել, որ սահմանադրության նոր փոփոխությունների ընդունումից հետո այսօր գործ ունենք ըստ էության պաշտպանի հերթական առաջին ընտրության հետ։ Եթե փորձենք ամփոփել սահմանադրությամբ ու պաշտպանի մասին սահմանադրական օրենքով պաշտպանի մանդատը, ապա այն ավելին է, քան օմբուդսմենական հաստատություն և ունի մարդու իրավունքների պաշտպանի լիակատար մանդատ։ Այլ կերպ ասած, պաշտպանը բացի այն, որ անհատական բողոքներ քննելու միջոցով արձանագրում է իրավունքի խախտումները, նպաստում խախտման վերացմանը, բացի այդ, նաև հերթական ու արտահերձեկույցներով, օրենսդրական նախաձեռնությունների վերաբերյալ առաջարկություններ ներկայացնելով, սահմանադրական դատարանին օժանդակ դիրքորոշումներ ներկայացնելով, ինչպես նաև դիմումներ ներկայացնելով, իրականացնում է կանխարգելիչ կարևոր գործառույթ։ Այս համատեքստում առնվազն խոցելի են այն պատկերացումներն ու ձևակերպումները, որոնք ի դեպ այս ընթացքում իմ ունեցած շփումների, հանդիպումների ընթացքում ինքս էլ հանդիպել եմ, դրանք հնչել են, թե պաշտպանի ինստիտուտը հակադիր է պետական իշխանության մարմիններին, եղան անգամ նաև այնպիսի ձևակերպումներ, թե այդ ինստիտուտը ընդդիմադիր է, այս մոտեցումների հետ կտրականապես համաձայն չեմ։ Սահմանադրությամբ ու օրենքով պաշտպանի ինստիտուտը լրացնում է պետական մարմինների համակարգը և որևէ կերպ, որևէ դերակատարի կողմից չպետք է ընկալվի որպես պետությունից օտարացած և պետության դեմ պայքարի դուրս ելած մարմին։ Փոխարենը անվիճելի է այն մոտեցումը, որ եթե պետական ու տեղական ինքնակառավարման մարմինները չեն վերացնում անձանց իրավունքների խախտումը, պաշտպանի գործն է արձանագրել խախտումը, իր հրապարակային դարձնել, դա եթե խախտումը չի վերացվել, և հետևողական լինել, որ խախտումը վերացվի, իսկ հաջորդները կանխարգելվեն։ Սա պայքար չէ, այլ սահմանադրությամբ երաշխավորված իրավունքների ապահովում, քանի որ ժողովրդավարական հասարակություններում թե պետական իշխանության և թե տեղական ինքնակառավարման մարմինների գործառույթները հենց միտված են անձանց իրավունքների պաշտպանությանը, դրանց համար բավարար պայմանների ապահովմանը։ Ուստի սա կարծում եմ, որ պաշտպանի մանդատի վերաբերյալ որոշակիորեն դեֆորմացված պատկերացումների օրինակ էր, նրանք, որոնք բերեցի, իսկ այս հարցը այն է մանդատի նկատմամբ թյուր պատկերացումները շտկելը ընտրվելու դեպքում լինելու է իմ ուշադրության կենտրոնում։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը այն մանդատով, անկախության այն երաշխիքներով և գործունեության այն սկզբունքների իրացմամբ, որոնք նախատեսված են սահմանադրությամբ և սահմանադրական օրենքով, հավաստագրված է որպես ադասի հաստատություն համաձայն ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից 1993 թվականին հաստատված պաշտպանական ազգային հաստատությունների սկզբունքների։ Մարդու իրավունքների պաշտպանը մեր երկրում նաև ՄԱԿ-ի խոշտանգումների այլ դաժան անմարդկային ու արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի կամ պատժի դեմ կոնվենցիայի կամ ընտիր արձանագրությամբ նախատեսված ազգային կանխարգելման մարմին է։ Բացի այս, պաշտպանը ըստ օրենքի իրականացնում է մարդու ՄԱԿ-ի երեխայի իրավունքների մասին և հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության մասին կոնվենցիաների դրույթների կիրառության մշտադիտարկում, ինչպես նաև դրանցով երաշխավորված իրավունքների խախտումների կանխարգելում և պաշտպանություն։
Հարգելի ազգային ժողով, թույլ տվեք ներկայացնել որոշ ծրագրային առաջնահերթություններ։ Առաջին, անվտանգային միջավայրի ձևավորման ու ամրապնդման համար իրավունքակենտրոն մոտեցումների ու կոնկրետ առաջարկությունների առաջմղումը, թե ազգային մակարդակում և թե մարդու իրավունքների պաշտպանության մանդատ ունեցող միջազգային ու տարածաշրջանային մարմիններում։ Մարդու իրավունքներն անվտանգային միջավայրի ապահովման կարևոր բաղադրիչ են որևէ ժողովրդավարությունում, դրա մասին են վկայում միջազգային իրավունք սահմանող տարբեր ինստրումենտներ։ Մեր երկրի դեպքում առավել ևս անհրաժեշտ է անվտանգային հարցերում ուժեղացնել մարդու իրավունքների ապահովման հիմնարար սկզբունքը, հետևողականորեն առաջ մղելով սահմանամերջ շրջաններում անվտանգային գոտու ստեղծման, սահմանագծման ու սահմանազատման հնարավոր գործընթացներում սահմանային գոտում ապրող անձանց անվտանգության երաշխիքների, բնականոն ու արժանապատիվ կյանքի ապահովման հարցերը։ Ադրբեջանի կողմից շարունակվող միջազգային հումանիտար իրավունքի խախտումների, հատկապես հայ ռազմագերիների ու քաղաքացիական անձանց գերության մեջ պահելու, խոշտանգումների, անմարդկային վերաբերմունքի ու մարդկային կյանքն ու արժանապատվությունը ադրբեջանական իշխանությունների կողմից քաղաքական առևտրի առարկա դարձնելու հարցերին, պաշտպանի մանդատի շրջանակներում անդրադառնալը աշխատանքի կարևոր բաղադրիչ է լինելու։ Այս առումով մարդու իրավունքների պաշտպանի հաստատության աշխատանքը, թե պատերազմի ընթացքում և թե դրանից հետո շատ կարևոր է և պետք է անխոս շարունակել ու զարգացնել այն։ Միևնույն ժամանակ, անվտանգային հարցերով մարդու իրավունքների ասպեկտները պետք է դառնան պետության դիրքորոշումները հարստացնող, այդ դիրքորոշումներին ճկունություն տվող, և այս նպատակին հասնելու համար նման հարցերում պետք է կատարվի պետական իշխանության մարմինների ու պաշտպանի հաստատության միջև ուժերի դերակատարում արդյունավետ դերաբաշխում և որևէ դեպքում թե արտաքին քաղաքական, թե զինված ուժերի պաշտպանության ու բանակի վերաբերյալ հարցերում հանրային այդ ասելիքը որևէ կողմից, որևէ դերակատարի կողմից չպետք է արվի հակադրման, այլև առնվազն չվնասման սկզբունքով։ Միևնույն ժամանակ, իթիվս այլ հումանիտար հարցերի չպետք է նաև մոռանալ տեղահանված անձանց ընտանիքների իրավունքների ապահովման անհրաժեշտությունը ու նրանց բնականոն կյանք վերադառնալու հարցերը, որոնց մասով պաշտպանը ունի բավարար անհրաժեշտ գործիքակազմ։ Զուգահեռաբար շատ կարևորում եմ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հաստատության հետ համագործակցությունը։ Տեխնակցուի կարգավիճակում անցյալ շաբաթ Արցախում հանդիպել եմ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան պարոն Գեղամ Ստեփանյանի հետ և քննարկել ենք համագործակցության այն ուղղությունները, որոնք առավել հրատապ են թե Արցախում ապրող անձանց իրավունքների պաշտպանության և թե Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հաստատության զարգացման համար։ Իթիվս այդ հարցերի Արցախի պաշտպանի հաստատության միջազգային մեկուսացման մեղման, հաստատության կարողությունների զարգացման և այլ շատ հարցեր։ Ընտրվելու դեպքում այս համագործակցությունը կրելու է ինստիտուցիոնալ բնույթ։ Հաջորդ առաջնահերթությունը ատելության խոսքի հակազդման, չեզոքացման ուղղությամբ արդյունավետ մեխանիզմներ գտնելու շուրջ լայն քննարկումներն են։ Ինչպես նաև իրազեկումը, ներառյալ մեդիագրագիտության, պատասխանատու և պրոֆեսիոնալ լրագրության մշակույթի խթանման ու ժողովրդավարական հասարակությունում ազատ խոսքի երաշխավորման միջոցով։ Ատելության խոսքը, ինչպես ժամանակակից շատ երկրներում, այդ թվում նաև զարգացած երկրներում, մեր երկրում ևս կարծում եմ անվտանգային մարտահրավեր է դարձել։ Սա թունավորում է մեր հանրային համերաշխությունը, նվազեցնում է մեր առջև ծառացած մարտահրավերների հանդեպ որպես պետություն և որպես հասարակություն մեր դիմադրողականությունը։ Գիտեք, ինձ մեղադրում են հայոյանքի կամ այլ ծայրահեղ վիրավորանքի քրեականացման նախագիծը որպես կառավարության ներկայացուցիչ պաշտպանելու մեջ։ Կարծիքս այս առումով չի տարբերվում, որ հայոյանքն ազատ խոսք չէ։ Այն իթիվս այլնի փաստարկ չունենալու վկայություն է և միտված լինելով անձի արժանապատվությունը նվաստացնելուն որևէ կերպ չպետք է օգտվի ազատ խոսքի կամ կարծիքի ազատության սահմանադրական իրավունքի համար նախատեսված երաշխիքներից։ Նաև որպես հարակից զեկուցող առիթ եմ ունեցել նշելու, որ լավ է, որ իրավական որոշակյության խնդրին և այլ հարցերին հնարավորություն ունի անդրադառնալու Հայաստանի Սահմանադրական դատարանը, նկատի ունենալով այն փաստը, որ մարդու իրավունքների պաշտպանի դիմումի հիման վրա իրականացվում է այժմ ընդհանուր դատաքննություն։ Ուզում եմ առիթ օգտագործելով նշել, որ ընտրվելու դեպքում չեմ վերցնելու մարդու իրավունքների պաշտպանի սահմանադրական դատարան ներկայացված դիմումները և դա ունի հաստատության հեղինակությունը հաջորդ պաշտպանի կողմից չստվերելու տրամաբանական բացատրություն։
Կարծում եմ, անկախ տարբեր հայացքների հարցերի վերաբերյալ մեր հնարավոր տարբեր մոտեցումների, հաստատության ինստիտուցիոնալ զարգացումը շատ ավելի կարևոր նպատակ է։ Ատելության խոսքի հակազդման ու պայքարի արդյունավետ եղանակներ գտնելու առումով կարծում եմ պաշտպանին առընթեր խորհուրդների ձևաչափը կարող է դառնալ լավ ֆորմատ։ Անհրաժեշտ են համալիր միջոցառումներ, կարծում եմ այստեղ ունենք համաձայնություն, այդ թվում մեդիագրագիտության, ատելության խոսքի մասին մատչելի տեղեկատվության տարածման, հանրային դեմքերի կողմից այդ մշակույթի ժխտման թիրախային արշավների, մասնագիտական էթիկական կանոնների ներառյալ պրոֆեսիոնալ լրագրության խթանման միջոցներով։ Սրան զուգահեռ, կարծում եմ, հարգելի գործընկերներ, յուրաքանչյուրիս ընտրությունն է ինքներս անջատել հայոյանքի ալիքը, սեփական օրինակով զրկել հայոյանքը ու դրա տարածողին տիրաժավորումից։ Միաժամանակ, ադրբեջանական իշխանությունների կողմից շարունակվող հայատիացության սիստեմիկ քաղաքականությունը լինելու է պաշտպանի ուշադրության կենտրոնում։ Թե այս առումով և թե այլ հումանիտար հարցերում միջազգային իրավական հարցերով կառավարության ներկայացուցչի հետ նախնական քննարկել ենք և ունենք անշեղ ընկալում, որ միջազգային իրավական պրոցեսներում գործելու ենք արդյունավետ դերաբաշխման ու փոխլրացման նույն տրամաբանությամբ, իթիվս այլնի պաշտպանի փաստահավաք առաքելության արդյունքները որպես սոլիդ ապացուցողական բազա օգտագործելու և այլ հարցերում։ Մյուս առաջնահերթությունը իրավապահ համակարգում և զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության առավել իմաստալից երաշխիքների ստեղծման, ինչպես նաև իրավունքահենք գործելակերպերի ներդրման ու բարելավման ուղություններն են ու աշխատանքն է։ Զինված ուժերում կյանքի իրավունքի երաշխավորման ոչ կանոնադրական հարաբերությունների, ծառայողների հոգեբանական վիճակի և շատ այլ հարցեր, կարծում եմ, սպասում են իրենց մտածված, ռիսկերը գնահատված լուծումներին ու հավատում եմ, որ զինված ուժերի բարեփոխումները կարող են լավ պահ ու առիթ լինել համակարգային այս խնդիրներին լուծումներ նախատեսելու համար, հատկապես նկատի ունենալով, որ մարդու իրավունքների պաշտպանի զեկույցները համակարգային առումով վերհանել են մի շարք խախտումներ։ Ոստիկանությունում խնդիրները առերևույթ նման, սակայն և տարբեր են։ Այստեղ ուշադրության կենտրոնում պետք է լինեն խաղաղ հավաքների ընթացքում մարդու հիմնարար իրավունքներն իրացնելու համար պայմաններ ստեղծող գործելակերպերի ապահովման համար։ Մյուս կողմից ոստիկանությունը պետք է ստանա թիրախային ու լավորակ մասնագիտական պատրաստություն ու հմտություն իր գործառույթը հավուր պատշաճի իրականացնելու համար։ Համավարակի ընթացքում, հարգելի գործընկերներ, իրավունքների երաշխավորումը մի նոր մարտահրավեր էր, որը էր ավելի սուր ձևով ցույց տվեց ծառայողներին պատրաստելու ու նրանց գործնական գիտելիք տալու անհրաժեշտությունը։ Ոստիկանության ոլորտի բարեփոխումներին իմ ներգրավվածության բերումով կարող եմ պնդում անել, որ խնդիրների խորքային պատճառները գալիս են մասնագիտական կրթությունից։ Այն է, ինչ որակի, ինչ կոնկրետության, ինչպիսի մեթոդով և կարևորապես ինչպիսի որակավորում ունեցող դասախոսների կողմից է մատուցվում այդ կրթությունը։ Արդյոք այն ներառում է բավարար չափով տակտիկական պատրաստություն, արդյոք կադրերի շարժը ծառայողական աստիճանակարգում իրականացվում է արժանիքների վրա, արդյոք ոստիկանի շարունակական կրթությունը իրականացվում է ձևական, թե այլ կոնկրետ խնդիրների լուծման ուղղությամբ ծառայողին գիտելիքներ ու կարողություն տալու համար։ Հաջորդը անձանց ոստիկանության բաժին բերման ենթարկելու պահանջի հստակ ներկայացման, խախտումը մատնանշելու և հաջորդիվ գործընթացներում այլ ընթացակարգային երաշխիքներն ապահովելու ուղղությամբ ոստիկանության աշխատանքի խնդիրներն են, որոնք կարծում եմ կարելի է հասցագրել իթիվս այլ միջոցների մասնագիտական վերապատրաստման, ծառայության որակի նկատմամբ ներքին վերահսկողության բարելավման գործիքներով։ Կարծում եմ, ոստիկանության ոլորտի բարեփոխումները ևս կարող են դառնալ այդ լավ հնարավորությունը, և այդ մասին իդեպ բարեփոխումների ռազմավարությունում բավականին մանրամասնություններ կան։ Հաջորդ առաջնահերթությունը ազատությունից զրկման վայրերում խոշտանգումների կանխարգելման, պահման պայմանների, անձանց իրավունքների երաշխավորման ու իրացման և կարևորապես անձանց վերասոցիալականացման հարցերն են։ Քրեակատարողական հաստատություններում պահման պայմանների համավարակի ընթացքում անձանց իրավունքների երաշխավորման, անձնակազմի պատշաճ պատրաստության հարցերը շարունակում են մնալ առաջնահերթ։ Մյուս կողմից, դատապարտված ու կալանավորված անձանց պատշաճ բժշկական ծառայությունների ստացման, քրեակատարողական բժշկության ինստիտուցիոնալ կայացման հարցերը լրացնում են խնդիրների այս երկար ցանկը։ Բացի այդ, դատապարտված անձանց անհատական վիճակի ու ռիսկերի գնահատման, կալանավորված անձանց ինքնավնասման հակման կամ բժշկահոգեբանական գնահատման մեխանիզմների ուղղությամբ լուծումներ նախատեսելը կարող է լուրջ կանխարգելիչ էֆեկտ ապահովել։
Նկատի ունենալով, որ նոր քրեական օրենսդրության առաջկայում ուժի մեջ է մտնելու, ընտրվելու դեպքում ուշադրության կենտրոնում են պահելու ոստիկանություն բերման ենթարկված անձանց բոլոր իրավունքների երաշխավորման ու նոր քրեադատավարական օրենսգրքով նախատեսված կարգավորումների կիրառումը։ Հոգեբուժական հաստատությունների դեպքում կարևոր է շարունակում մնալ ապա ինստիտուցիոնալացման քաղաքականության շարունակականությունը ու հետևողականությունը։ Իթիվս այլնի, այդ կազմակերպություններում խնամվող անձանց պետք է հասանելի լինեն ապա ինստիտուցիոնալացված այլընտրանքային ծառայություններ, որոնց միջոցով անձինք կստանան իրենց համար անհրաժեշտ ծառայությունները առանց հասարակությունից մեկուսացվելու։ Հաջորդիվ, իրավահավասարության, հանրային կյանքի տարբեր, հատկապես աշխատանքի, ծառայությունների, առողջապահական ծառայությունների ոլորտներում խտրականության բացառման իմաստալից ջանքերն են և կարևորապես օրենսդրական կարգավորումներ նախատեսելու առաջնահերթությունը։ Այս ուղղությամբ նախորդիվ իրականացրած իմ աշխատանքը թե իրավահավասարության օրենքի նախագծի մշակման ու թե մասնագիտացված միջազգային ու տեղական հասարակական կազմակերպությունների ու փորձագետների, այդ թվում նաև մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հետ քննարկումները կարող են լավ հիմք լինել։ Այս առաջնահերթության ներքո կանանց իրավունքների պաշտպանությունն ու կանանց տնտեսական ու քաղաքական հզորացումը, կանանց և ընտանիքում բռնության դեմ պայքարի համար եղած ամբողջական գործիքակազմի կիրառումը լինելու է կարևոր ուղղություն։ Իրավունքների սպեկտրում թերևս առավել պակաս ինտենսիվությամբ հասցեագրված է շարունակում մնալ անձանց տնտեսական իրավունքների պաշտպանությունը, անհարկի վարչարարությունից, տարբերակված վերաբերմունքից և այլ խոչընդոտներից նրանց պաշտպանությունը։ Ընտրվելու դեպքում այս ուղղությունը լինելու է իմ հատուկ ուշադրության կենտրոնում։ Երեխաների իրավունքների, հատկապես կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաների իրավունքների պաշտպանությունը պետք է լինի շարունակական հետևողականության առարկա։ Բացի այս, հաշմանդամություն ունեցող անձանց անկախ ու արժանապատիվ կյանքի ապահովման խնդիրները շարունակում են մեր երկրում շատ սուր մնալ։ Բացի ոլորտի իմ տեղեկություններից, վերջերս առիթ եմ ունեցել հանդիպելու հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներով զբաղվող քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հետ և համակարգային առումով առանձնացրել ենք խումբ խնդիրներ և պայմանավորվել ենք, որ ընտրվելու դեպքում շարունակելու ենք պաշտպանին առընթեր մասնագիտացված խորհրդի աշխատանքները, մեր առջև դնելով կոնկրետ խնդիրներ և միասին լուծելով և իհարկե դա անելով ազգային ժողովի ոլորտային հանձնաժողովի ներգրավմամբ։ Հարգելի պատգամավորներ, առաջնահերթ այս ուղղությունների առանձնացումը որևէ կերպ չի նշանակում, որ մարդու իրավունքների համակարգում միայն թվարկված հարցերն են, որ լինելու են մեր ուշադրության կենտրոնում, իմ ուշադրության կենտրոնում։ Քավլիցի, մարդու իրավունքների ամբողջ սպեկտրն է լինելու հոգացության ու գործնեության առարկա։ Որպես պաշտպանի ինստիտուտի ամրապնդման ու զարգացման ուղղություն, կարծում եմ կարևոր է լինելու մարդու իրավունքների պաշտպանի տարածքային ստորաբաժանումների հզորացումն ու ամբողջ հանրապետության մարզերում ներկայացվածության ապահովումը։ Տեղական համատեքստի ու առանձնահատկությունների մասին պաշտպանի տարածքային ստորաբաժանումների գիտելիքը, տեղական ինֆորմացիան, բնակչության հետ չընդհատվող կապը միայն օգնելու է պաշտպանին առավել արդյունավետ իրականացնելու իր մանդատը։ Այս բոլոր առաջնահերթությունների իրականացման ընթացքում պաշտպանի բնական գործընկերներն եմ համարում լրագրողներին, իրավապաշտպաններին ու քաղաքացիական հասարակության կազմակերպության այլ դերակատարներին։ Պաշտպանին առընթեր խորհուրդների, ինչպես նաև աշխատանքային այլ ձևաչափերի համագործակցությունը, մասնագիտացված հասարակական կազմակերպությունների հետ միայն նպաստելու է իրավունքների պաշտպանության առավել բարենպաստ իրավիճակ ունենալուն, ներառյալ երկխոսության ու փոխընկալման միջավայրի ձևավորման միջոցով։ Հարգելի պատգամավորներ, ընտրվելու դեպքում մանդատի արդյունավետ իրականացման գործում հույս ունեմ ստանալու նաև ձեր աջակցությունն ու համագործակցությունը այն տրամաբանությամբ, որ արդեն ասացի, որ մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանության պատասխանատուն մենք բոլորս ենք։ Հույս ունեմ, որ մեր երկրում ախտորոշված կարևորագույն խնդիրների լուծման հարցերում կլինենք միանպատակ, միաձայն և մեր գործունեության տարբեր սկզբունքները, այն է պաշտպանի դեպքում, անկողմնակալ, քաղաքականապես չեզոք ու անկախ գործունեության սկզբունքը, ձեր պատգամավորների դեպքում, քաղաքական գործունեության, ընտրողների հետ հաշվետու, ընտրողների համար հաշվետու գործունեության սկզբունքը չեն դառնա հակադրման, այլև կծառայեն համադրման ու ածանցյալ դրական էֆեկտների նպատակին։
կներեք, ավարտում եմ։ Ընտրվելու դեպքում կարծում եմ տարեկան հաղորդումը եւ բյուջեի քննարկումը չէ, որ պետք է լինեն այն քիչ առիթները, որ պաշտպանը պետք է զեկուցի խորհրդարանին իրերի վիճակի մասին։ Հույս ունեմ, որ մարդու իրավունքների պաշտպանության յուրաքանչյուր զգայուն հարց կդառնա միջև պարտադիր նորմ դառնալ օրենսդիր մարմնում, կլինի ազգային ժողովի եւ պաշտպանի համատեղ մասնագիտական քննարկման թեմա։ Շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար, կներեք ժամանակը չարաշահեցի, կփորձեմ սիրով պատասխանել ձեր բոլոր հարցերին։ Շնորհակալություն, իսկ այժմ պատգամավորները հնարավորություն ունեն օգտվելու իրենց հարցերի իրավունքից։ Հարցերի համար հերթագրում։